Հեռուստատեսության աշխարհ մուտքի հաղթաթղթով, ստեղծագործ մտքով արդեն ավելի համարձակ ու անկաշկանդ են մեդիա դաշտ մտնում Պանարմենյան մեդիա դպրոցի սաները։ Վստահ են ստացած գիտելիքով ու հմտություններով մեդիայի մոգական աշխարհում իրենց արժանի ու ուրույն տեղը կգտնեն։ Այսօր 20-րդ սերունդն է ավարտում իր փորձի ու բացահայտումների ճանապարհը, որ սկիզբ էր առել հեռուստաէկրաններին հայտնվելու երազանքից։ Ավելի շատ ցանկանում էի ինձ տեսնել բեմի վրա, ինչպես նաև տեսախցիկի առաջ։ Սովորել եմ դերասանական արվեստ և հաղորդավարություն բաժինը, այստեղ բացի դրանից կա նաև այլ բաժիններ, դասընթացներ, որոնք քեզ այնքան գիտելիքներ կտան, որ հիմք կդառնան այդ ուղղությամբ շարունակելու։ Շատ կոմպլեքսներ ենք հաղթահարել, ազատվել է այդ բարդույթները խոսքի մեջ ու հիմա ավելի ազատ ու ինքնավստահ ենք դարձել։ Դպրոցն արդեն 10 տարի ուսանողներին տալիս է այն կախարդական բանալիները, որոնցով հնարավոր է դառնում բացել մեդիա դաշտի ամենատարբեր ոլորտների դռները, բացահայտել ստեղծագործական ներուժն ու կերտել սեփական պատմությունը։ Եղել են մի քանի առաջարկներ նկարահանվելու հենց TV-ում։ Հաջողություններ ունեցա, նկարահանվեցի մի սիթքոմներում եւ կարճ փոքր դրվագներում։ Այստեղ հնարավոր է ձեռք բերել մեդիա դաշտի բոլոր պահանջված մասնագիտությունները՝ հաղորդավարական աշխատանք, դերասանական արվեստ, լրագրություն, մոնտաժ, օպերատորություն, ռեժիսուրա եւ պրոդյուսերական գործ։ Ոլորտի լավագույն մասնագետների օգնությամբ ուսանողը կարճ ժամանակում երազանքի մասնագիտությունն է ձեռք բերում, հաջողությամբ աշխատանք գտնում եւ դրսեւորվում մեդիա դաշտում։ Հաջողության տասնյակ պատմություններ այլևս իրականություն են, իսկ լավագույն ուսանողներն արդեն իրենց դասախոսների գործընկերներն են։ Այս 10 տարվա ընթացքում մեր ուսանողները բավականին տարածված են բոլոր մեդիա հարթակներում, Armenia TV-ում, YouTube-յան ալիքներում։ 20-րդ սերունդը տարբերվում է իր դերասանական արվեստի տենց բացահայտ շատ հետաքրքիր դեմքերով։ Յուրաքանչյուր սերունդ, կարելի ասել, ավելի ու ավելի լավն է դառնում եւ իրենք այստեղ դպրոցում են սկսում կատարելագործվել։ Armenia TV-ի գրեթե բոլոր բաժիններում լրատվականից մինչև սիթքոմներ աշխատում են մեդիա դպրոցի տասնյակ շրջանավարտներ։ Տասնամյակի ընթացքում դպրոցը կրթել ու ճանապարհել է շուրջ 1000 շրջանավարտ։ Պանարմենյան մեդիա դպրոցն այն բացառիկ վայրն է, որտեղ հեռուստադիտողից հեռուստադեմք դառնալու ճանապարհին երազանքից ընդամենը մեկ քայլ է բաժանում։ Հասցեն Armenia TV։ Սվետլանա Ավդիշյան, Զոհրաբ Քարամյան, Ժամը լրատվական։